Սանամ թամար բաբուած է շուլս ուախլո ես կարամդ է մի իղանս, մանամդ է տրոտուարձ է մանքանեպիս լաբիրինչի գավլավուծավս։ Թումցա ամկալակշի շեսածուլա մողթես իսեց, ռոմս կարիս ադգլզ է աղարդախուտես։ Համար ջոբա, ակ սականել է բիրոյիխով, աղարդա աբրունև են, մագաս խուարիցից։ Են աղարդա աբրունև են, աղարդա աբրունև են, աղարդա աբրունև են, աղարդա աբրունև են, Այ ակ է խամ, միծ ադարչեմա թու բետոնի իսխմեմա։ Գրանիտ է։ Այ էգետի է իսխմեմա, խով, ակ առապերս աղար դարգավտ, խոր ացարի է գարի։ Ակո դա իրգաս մեր է գարիցից։ Այ, մատ լոբա։ Աղար արիս կոյն։